Հարգելի գործընկերներ, ձեզ են ներկայացնում գովազդի մասին օրենքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագծով առաջարկվում է 1996 թվականի ընդունված օրենքի 15-րդ հոդվածի 15-րդ մասից հանել Հայաստանի Հանրապետության սահմանային մուտքի կետերում, ինչպես նաև առնվազն 4 աստղանի կարգին համապատասխան որակավորման պահանջներին եւ չափանիշներին համապատասխան հյուրանոցներում տեղադրվողների բառերը։ Սույն օրենքի 15-րդ հոդվածը ասում է, որ արգելվում է շահումով խաղի կամ ինտերնետ շահումով խաղի կամ խաղատան կամ խաղասրահի կամ վիճակախաղի, այդ թվում տոտալիզատորի կամ դրանց կազմակերպիչների ցանկացած տիպի գովազդը բացառությամբ իր պաշտոնական կայքի կամ խաղատների կամ շահումով խաղերի կամ ինտերնետ շահումով խաղերի կամ տոտալիզատորների շենքերի շինությունների կամ սրահների մեջ կամ վրա Հայաստանի Հանրապետության սահմանային մուտքի կետերում, ինչպես նաև առնվազն 4 աստղանի կարգին համապատասխան որակավորման պահանջների չափանիշներին համապատասխան հյուրանոցներում տեղադրվողների, իսկ խաղարկության կամ համակցված վիճակախաղի գովազդը թույլատրվում է նաև խաղարկության համակցված վիճակախաղերի վաճառակետերում։ Օրենքի ընդունման անհրաժեշտությունը պայմանավորված է խաղային գովազդների տեղակայման սահմանափակման անհրաժեշտությունից։ Մասնավորապես նախագծով նախատեսվում է արգելք սահմանել Հայաստանի Հանրապետության սահմանային մուտքի կետերում, ինչպես նաև հյուրանոցային տնտեսության օբյեկտներում շահումով խաղի կամ ինտերնետ շահումով խաղի կամ վիճակախաղի գովազդի տեղադրման համար։ Հարգելի գործընկերներ, մենք գիտենք, որ վերջին տարիներին բավականին մեծ սահմանափակումներ են մտցվել տվյալ ոլորտի գովազդի կարգավորումների մեջ եւ ներկայիս կարգավորումների բերումով վերջին ժամանակները սահմանային անցակետերում, ինչպես նաև 4 եւ բարձր աստղանի կարգին համապատասխան հյուրանոցային տնտեսության օբյեկտներում գովազդային վահանակների վրա տարբեր խաղային բիզնեսների, խաղատների, շահումով խաղերի հեռարձակվող գովազդի նկատելի եւ գերակշռող աճ է նկատվում։ Ստացվում է մի իրավիճակ, երբ զբոսաշրջիկը կամ Հայաստան այցելող այլ անձինք մուտք է գործում Հայաստան հենց օդանավակայանում կամ սահմանային անցման կետերում եւ ստանում բացասական ազդակներ, ձևավորելով Հայաստանի եւ հայկական զբոսաշրջային միջավայրի մասին ոչ ճշգրիտ տեղեկություն, ինչը ամրապնդվում է հյուրանոցային տնտեսության օբյեկտներում, այսինքն մարդիկ Հայաստան են գալիս սահմանային անցակետում կամ օդանավակայանում, տեսնում են տոտալիզատորի կամ շահումով խաղերի գովազդ եւ դրանից հետո գնում են կամ 4 կամ ավելի բարձր հյուրանոցային համալիրներ եւ այնտեղ նույնպես տեսնում են այդ գովազդը եւ այնպիսի տպավորություն է ստացվում, որ մտել է մի հատ մեծ խաղատուն։ Արդյունքում ստվերում է մնում ազգային արժեքները եւ այն իրականությունը, որ Հայաստանը մի երկիր է, որը հազարամյա պատմության եւ մշակույթով, տեսարժան վայրերով, բարի եւ հյուրասեր մարդկանցով կարող է դասվել աշխարհի լավագույն զբոսաշրջային երկրների շարքին։ Հետևաբար հաշվի առնելով վերագրյալը, հարգելի գործընկերներ, կոչ եմ անում ձեզ կողմ քվեարկել եւ պատրաստ եմ պատասխանել ձեր հարցերին։ Շնորհակալություն։